ուզում անկեղծ պատասխանել, հատկապես հետ պատերազմյան ու ևս վերջին ողբերությունների ֆոնին։ Ինչ եք կարծում, այս կոչումը որքանով է ռեալ և դուք ձեզ անձամբ համարում եք տարվա լավագույն մարզպետ։ Բարդ հարցեր տալի, ես չէի ուզենայի մասին խոսել, բայց ֆիլմը, որ քիչ առաջ մենք տեսանք, դա փաստերն և արձանագրված փաստերն, դա իրականություն է։ Ինչպես եթե ես լավագույն մարզպետ չճանաչվեի, հա, ես ինձ համար վիրավորական չէր լինի։ Թե որքանով է ինքը Խաչատրյանը իրեն լավագույն մարզպետը համարում, մեկնաբանել չի ցանկանում։ Այդ հարցին չպատասխանեմ։ Թեպետ նշում է կետեր, որոնք կարծում է, որ փաստեր են լավագույնը լինելու համար, որն էլ արձանագրվել է որակի նշան ընկերության կողմից։ 20 թվականին, հա, մոտ 2.8 միլիարդ դրամի ծրագիր ենք իրականացրել, իսկ 2022 թվականին 5 միլիարդ 125 միլիոն առանց Վանաձորի, իսկ Վանաձորինը եթե լիներ, ինչպես գիտեք, ավականուն իշտ չեղավ, այսինքն կլիներ մոտավորապես մոտ 8 միլիարդ դրամի արժողությամբ ծրագիր։ Սա կարծում եմ առաջընթաց է։ Լոռու մարզպետարանում անցած տարի 6 միլիոն պարգևավճար են ստացել, այս տարի փոփոխություն կլինի, խոստանում են։ Մոտավորապես ասենք 12-13% չէ աշխատավարձի չափ։ Հա, այս տարի կեսով չափ կրճատվել։ Ինչու՞։ 3-3.5 Ասուլիսին անդրադարձ եղավ մարզկենտրոնի և խոշորացված համայնքների տրանսպորտային ցանցի իսպառ բացակայության և վատ սպասարկմանը, խոսվեց անավարտ ճանապարհ շնարություններից, ապօրինի կառույցների առկայության և շարունակվող անպաշելության մասին։ Մի դեպքում Խաչատրյանն առաջարկում է չխառնվել իրավական գործընթացներին, իսկ մյուսի դեպքում աշխատանքներ են տարվում, սակայն հստակ ժամկետներ չկան։ Բոլոր դեպքերում Արամ Խաչատրյանն առաջարկում է լավատես լինել։ Դա այդպես չի, խնդիրներ կան, խնդիրները բազմաթիվ են, խնդիրները բազմապիսի են, բայց չնկատել կատարված աշխատանքները ես դրա հետ համաձայն չեմ։ Հիմա տեսեք, Վանաձորում արտեսա սուբվենցիոն ծրագրով չէ, սկսվել են աշխատանքները, հա, Տենդրճան փողոցի, Գրիգոր Լուսավորիչ, սա սուբվենցիայի հետ կապ չունի։ Առաջկայում արդեն ես հարցին պատասխանեցի, հիմա է դուք դուրս կրկնեմ, մոտ 26 միլիարդ դրամի ծրագիր ենք իրականացնելու սուբվենցիոն, բայց ընթացիկ ավելի ճիշտ 2022 թվականին բազմաթիվ բակային վերանորոգումներ են տեղի ունեցել, կանաչապատում է տեղի ունեցել, աղբանության որակներ բարելավել, այս աղբանության հետ կապված նույնպես, եթե ասենք ամեն ինչ կարգին է, դա էլ այդպես չի, բայց շոշափելի, նկատելի, ասենք, փոփոխություն կա այս առումով։ Դուք տեսնում եք այդ փոփոխությունը։ Այո, այո։ Երևի ակնոցները փոխելու ժամանակն է։ Չէ, պետք չի ակնոցները փոխել, բայց մենք նաև պիտի մի քիչ լավատես լինենք։ Եթե ընկնենք բանկը, իհարկե շատ բան կգտնենք։ Եվ հենց ինքներս մեզ վրա էլ մանգանք, շատ բան կգտնենք, բայց չասել, որ քաղաքում փոփոխություն կա, դա այդպես չի, և մյուս քաղաքներում էլ նույնպես։ Լավատեսության ֆոնին նաև մատնացույց է անում թեթև արդյունաբերության ոլորտին, օրինակ նոր աշխատատեղեր են բացվել, ի դեմս այդ-էքս ընկերության։ Այս պահին արդեն մոտ 700 աշխատող ունեն, ուզում են դասել մինչև 1200, կան շատ պայմաններ ներդրողների համար, իսկ մենք ներդրողների հետ, շատ լավ գործարարների հետ համագործակցում ենք, աշխատում ենք, և նույնիսկ առիթից օգտվելով ես կոչ կանեմ մեր հատկապես Վանաձորի գործարարներին և բոլոր գործարարներին ուշադրություն դարձնեն մեր ճոպանովու վրա, կան այստեղ ներդրումներ են, և ասենք կնենեն ինֆրաստրուկտուրաներ և այլն, ասենք քաղաքը հենց ինչու՞ չէ, նաև մարզը հենց դրանով կարող է տուրիզմի ոլորտը զարգացնելով մնացած ոլորտներն էլ։
Իշխող կուսակցությունը սպիտակում բաժանվել է թևերի սպիտակի ավականու ԿՊԱԿ-ն անդամները բոյկոտում են ավականու նիստերին, ինչի հետևանքով ավականու նիստեր տեղի չէին ունենում։ Ավականի ու պարակտվածության պատճառը համայնքապետի հետ է կապված, նիստերին մշտապես ներկայացողները համայնքապետի կողմնակիցներն են, մյուս մասն էլ, որ բոյկոտում է, ցանկանում է իրենցից մեկին տեսնել համայնքապետի պաշտոնում։ Սպիտակում անգամ լուրեր կան, որ ընդամենը 1 տարի առաջ ընտրված համայնքապետը կարող է հրաժարական տալ, եթե վիճակը շարունակվի։ Այս իրավիճակը Խաչատրյանը բոյկոտ կամ ճգնաժամ չի համարում, կարծում է, ժողովրդավարական մոտեցում է։ Որվից է, վստահեցնում եմ ձեզ, որվից է ճգնաժամ չկա, քաղաքապետ, համայնքապետը և ավականները աշխատում են իրար հետ, ուղղակի կան տարբեր կարծիքներ և մենք հաշվի ենք նստում այդ կարծիքների հետ նաև։ Մենք պետք է նաև խնդիրները վերհանենք, բոլոր խնդիրները վերհանենք, ոչ թե թաղենք, որպեսզի կարողանան նաև լուծումներ գտնել։ Սպիտակը դրա վառ օրինակն է։ Վերջի երկու նիստին ավական ու անդամներ եկել են, այո, ես չեմ հակադարձում ձեզ, որ ամեն ինչ հարդ գնում է, եղել են խնդիրներ, բարձրացվել են հարցեր, պարզաբանումներ են տրվել և այլն և այլն, սա ժողովրդավարություն է։ Մարզպետը վստահեցրեց, որ մարզում և մասնավորապես մարզկենտրոնում վերջերս բնակչությանը ցույցի հանած ջրի խնդրով ևս մտահոգ է, ասում է, չնայած որ իր տիրույթում չէ, այդուհանդերձ քայլեր է ձեռնարկել։ Բայց ես դա համարում եմ նաև իմ խնդիրը, և մենք ջրմուղի հետ, Վիոլա ջրի հետ կապի մեջ ենք, և արդեն դուք խնդիրների մասին արդեն դուք ինքներդ բարձրաձայնեցիք, և իսկապես խնդիրները այդ ճարամբարներն են, որ այս եղանակային պայմանների ձեռնելով ցամաքել են և այդ խնդիրը առաջացել է։ Եվ մեզ խոստացել են, ինչպես արդեն դուք նշեցիք, մեզ խոստացել են, որ առաջկայում այդ խնդիրները կարգավորվի և այդ վարկային ծրագրովը ծրագրեր պիտի իրականացնեն, այլընտրանքային ես այլ մոտեցում չեմ, խնդիրի լուծումը շատ ավելի շատ կախված է եղանակային պայմաններից։ Ասուլիսին խոսվեց նաև մամուլում տեղ գտած անտարբերության մասին, որը բարձրացայնվում էր ողբերգական զոհերի ընտանիքների կողմից նախկին զինվորական մարզպետը վստահեցնում է, որ անձամբ է հանդիպել ընտանիքներին և օգնելու պատրաստակամություն հայտնել։ Ապագայում ես չգիտեմ դա երբ լինի, բայց վստահ եմ, որ կբացահայտվի, այսինքն ինչից է տեղի ունեցել այդ բռնկումը և այդ ողբերգությունը։ Անցած 2022 տարվա ընթացքում կատարված աշխատանքներն ըստ ոլորտների ներկայացվեցին պատմող տեսաֆիլմով։ Անետ Կարապետյան, Աշխեն Սուքեսյան, Վաչե Հակոբյան, Անդրանիկ Ղազարյան, Թղթապանակ։